0-0։ Պետք է վաղն էլ ստորագրավակ լինի, մյուս օրն էլ։ Երկու օր տևել ա ընդհանուր։ Չէ, մարզերում էլ նույն ստորագրահավաքը տևում, մարզերում էլ ա գնալու, երկու օր է ստորագրահավաք են կազմակերպելու ու տան։ Երկու օր։ Երկու օր ստորագրահավաքը մենք դաժե կարանք նույն տեղը, այստեղ, ես չեմ, ես անձամբ երկու օր կգամ այստեղը, ով որ դեմ ա օնլայն տաքսի ծառայությանը, ես ստեղ եմ ելնելու։ Ժամը 3-ին, ամեն օր ժամը 3-ին ես այստեղ եմ ելնելու ու բոլորի ստորագրահավաքը վեկալ եմ։ Ես անձամբ երկու օր ունեք վարորդներ, ռայոնի վարորդներ, եթե ձեր բարեկամը հավատում եք, իրոքից վարորդներ, միայն վարորդներ, չլի գնաք գյուղի տատի համարը հեռախոսը ստորագրությունը վեկալ եք, ասեք վարորդ ա։ Մենք ստուգելու ենք, միայն վարորդները, նորից եմ ասում, միայն վարորդները ստորագրում եք ու հեռախոսի համար անուն ազգանուն ստորագրում, բերում եք, երկու օր ես ստեղ եմ ելնելու, ժամը 3-ից մինչև ժամը 4-ը ստեղ եմ լինելու, բոլորի ստորագրությունը վեկալելու եմ։ Ով որ դեմ ա, թող գա, ով որ դեմ չի, կարա չի գա։ Հարց ունեմ, էլի։ Այդպես վարորդ եմ, չեմ կարա գամ ստորագրեմ, եթե տաքսի չեմ քշում։ Դու վարորդ եմ, տաքսի չեմ քշում, վարորդ եմ, ուզում եմ ձեր կողը ելնեմ։ Մեր կողը դու կարաս գաս, նայեք, ժողովուրդ, մեր կողը կարան գան մեր հավաքին որպես հաճախորդ, դեմ են, դեմ են հաճախորդ, կարան հաճախորդներն միանան, բայց որպես որ դեմ են Yandex կազմակերպությանը, որ մեր ժողովրդին հոպարին, քեռին, խաբում ա։ Չէ՞ որ մենք մեր խոսքի մեր ազգականները մեր հաճախորդներն են։ Եկեք ճիշտը խոսենք, այսօր 120 հազար հոգի մարդ ունենք աշխատող։ Բազմապատկես մեր մեր ընտանիքներն են, այդ հաճախորդները մեր ընտանիքներն են, մեր բարեկամներն են։ Կարան գան մեր բարեկամները, վարորդի կողքին ելնեն, ընդդեմ խոսքի այդ ծրագրին։ Այդքանը։ Սի, մի հատ զանգի հեռախոսը։